Ալիևի երեկվա ամբարտավան պահվածքը Եվրասիայի անդամ երկրների համաժողովում նրա կամահրանքով խոսելը միթե հայի արժանապատվության ազդագիր չդարձավ հասկանալու, որ եթե չբռունցքվենք կողոպտված եւ վիրավոր Հայաստանի փրկության շուրջ, տանուլ ենք տալու ներկասերնդի վաղվա ապագան։ Ցավոք, այն տպավորությունն էր, որ մեր երկրի ղեկավարը հայտնվել է գիշատիչների որջում, աչքից առաջ 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրի կնքման օրերին խեղճ ու կրակ նստած հայոց պատվիրակությունն էր, մի տարբերությամբ, որ այս անգամ գոնե առարկություն կար հայ ժողովրդին մաս-մաս խժռելու դեմ։ Բարեկամներ, պատմական շրջադարձի առաջ գլխի կոր կանգնելու իրավունք չունենք, հներն են մեղավոր, թե նորերը։ Մեղավոր փնտրելու ժամանակ չի մնացել, ոչ ազգային ժողովում եւ ոչ էլ փողոցներում ու առանձին հանդիպումներում նյարդայնանալու ժամանակը չէ։ Նա մեր օգտին չի խոսում, եթե այսօր ազգովի կոնկրետ չմտածենք մեկ ժամ հետո մեր անելիքի մասին, մենք անվերադարձ կկործնենք հայրենիքն ու մեզ։ Մի վախեցեք ձեր ունեցվածքն ու հարստությունը պաշտոնն ու կեղծ հեղինակությունները կորցնելուց, վախեցեք հայրենիքի կորստից։ Սուրբ նշխար Շամ բերանում ուզեցին մեկ հայ թողնել եւ այնել թանգարանում։ Եթե 1988 թվականի Սումգայիթյան եղեռնագործությունից մինչեւ օրս համախմբման, փրկության, հայոց բանակի հզորության, երկրի զարգացման, սերնդի ճիշտ դաստիարակության, երկրի սահմանների անխոցելիության եւ այլ կարեւոր հարցերի շուրջ իմ կոչերն ու գրառումները վերածենք թղթերի եւ լցնենք գետի մեջ, գետի հունը կփոխվի։ Դու չփոխվեցիր, սիրելի ազգ։ Ինչ ես ուզում դու քեզանից։ Պայքարիր գոյությանդ համար, պայքարիր ուր է արժանապատվությունդ։ Գրող հրապարակախոս Ռուզան Ասատրյան։